Գորիս դեմոկրատիայի սկոլիս կուրս դամթավրոբուլթատույս սա ինպորմացիո սախի շեխոդրա գայի մարդա։ Գորիս մունիցիպալիատիս կամգաբոշի գամարդուլ շեխոդրազ է դամցրը սազուգադոյաբաս նիմդիս Ստույս կախսնելի սպեսիալուրի պորմա, ստատաց դա ինտերասապուլ պիրեպս շայց լապատ շիավսոնդը կամուբրի գզամնոն, բոլով ադավոտ դարվա իվլիսարի, ամտոմ այնամդ է սա ինպորմացիո շախվադրաբի գոգս իմ իստույսրոմ ադամիանևմ Հիստը չարտուլ ոպիստույս, ակտի ուրի մոգալաքի այպիստույս, ձիրիթատ ունարեպս է տրենինք էպս, դեմոկրատի ուլ խիրեպուլ էպս է լեկցիա սեմինար էպս, դա դեմոկրատի ուլի մարդոլ ոպիս թեմ էպս է դիսկուսիաս մույցավս. Մե գախլավարդ � Սեմիտոմրում ես մատույս սամումալու գամիթարեպիստույս այուցիլ է բելի բիրովա։